Սկիզբը կուզենամ բացումը անի Վալերան։ Վալերան։ Ով որ կմրցի, շատ դժվար ալիներ մեր գեղեցկուհին Աստյայի հետ։ Վալերա Մայրոմյան և Անաստասիա Շահնազարյան, ահա այս զույգն է մրցելու հիմա այս պահին, այս բեմում։ Մյուս զույգին շնորհակալություն ենք հայտնում, զբաղեցրեք ետնաբեմը։ Վալերան այն մասնակիցներից է, ով ունի բեմական հմայք և նաև լավ է երգում։ Իսկ այդպիսի երգչի իհարկե չի կարելի բաց թողնել ձեռքից։ Եվ ահա… Դու մնում ես նախագծում։ Мы выполнили главную задачу. Мы сделали так, что наш тренер Шушан Петрусян не знал, кого из нас выбрать. И так получилось, что я оказался в команде Хайко. Человек, который меня спас. За что ему огромное спасибо отдельно. Ինքը չպետք է հեռանա մեր պրոյեկտից, ինքը չպետք է հեռանա մեր կողքից և ինքը պետք է շարունակի, որովհետև ինքը շատ արժանի մարդ է և շատ արժանի արտիստ, իր փայլուն կատարումներով։ Ես շատ ուրախ եմ, որ ինքը եկավ իմ թիմ։ В этот раз будет еще труднее, потому что я буду петь один. Я выбрал непростую песню, очень крутую песню, которая мне очень нравится, Stevie Wonder. High ground. Я постараюсь сделать ее своей, сделать что-то так, добавить от себя. Валер, я изначально болел за тебя, люблю то, что ты делаешь на сцене. И сейчас тоже я очень рад, что ты в моей команде, ты вообще в проекте. Я желаю тебе удачи. Мне кажется, все будет у тебя прекрасно. Спасибо. Желаю удачи. Я очень надеюсь, что я смогу сделать так в этот раз, что и Хайко не будет знать, кого из нас выбрать. Ես անապես սպասում եմ, ինչպես է ինքը կատարելու այդ երգը։ Քեզ հաջողություն եմ մաղթում, Վալերա ջան, ամեն ինչ լավ լինի։ Որպես երգչուհի ինքը ունի շատ հետաքրքիր drive իր ելույթների մեջ, որը ինձ շատ է դուր գալիս։ Բեմում Հայկոյի գեղեցկուհիներն են Անաստասիա Շահնազարյանն ու Էլեն Աղամալյանը։ Իսկ ով է մնալու նախագծում, ով ավելի լավ կատարեց մարշչի առաջադրանքը։ Անաստասիա Շահնազարյան։ Բաթլից հետո վիճակը շատ ցաներ էր, որովհետև ես շատ հուզվեցի, բայց մենք գտնվում ենք մրցույթում, շատ ուժեղ տենց գալա ասեմ պրոյեկտում, որտեղ չի գալ են, ոնց որ ուժերը թափել։ Նայ, ես պատկերացնում եմ, որ սկիզբը մի քիչ քո դերասանական վարպետությունը պետք է ցուցտաս, այսինքն ավելի պետք է խոսաս, ոչ թե երգես։ Այս անգամ ինքը էլի կզարմացնի հայ հանդիսատեսին, որովհետև մենք իրար հետ ընտրել ենք Թինա Կարլի երգացանկից, որին ես էլի շատ սիրում եմ, Վիշա Աբլակով երգը։ Կարծում եմ, այստեղ դա շատ հուզական կլինի և ես գիտեմ, որ ինքը նաև ունի դերասանական մեծ ներուժ։ Այս երգը դու հասկացար, ավելի շատ հիմնված է քո վոկալի վրա և օրկեստրի անգամ գործիքավորումը շատ դատարկ կա լինելու, այսինքն մենակ դաշնամուր և հարվածային գործիքների վրա ավելի շատ հիմքը կդնենք։ Конечно, в очередной раз благодарна Хайко за то, что он верит в меня, он дает мне силы. Я очень рада тому, что с продолжением конкурса у меня открывается, а не закрывается внутреннее состояние. А еще, пользуясь моментом, я хочу передать привет своим родственникам из Ижевана. Валера Майромян! Try it again.
superstitions, riding on the water. And there is superstitions, let this not the fall. Do you believe in the things that you don't understand? But I know, yeah, superstition in the way. Do you believe in the things that you don't understand? But I know superstition in the way. Yeah, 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 yeah. Oh, come on. Oh, come on. Chat, merci. Anastasia Shahnazaryan. Dışa ablak oldu bize. Своим вчерашним прошлым зачеркнуть свою тень по миллиметру, закричать и бежать навстречу ветру. Я хочу прошептать, а кто услышит? Я хочу закричать как можно тише и слезой растопить стальные цепи. Плачет дождь, плачу я, мы словно дети. Кто-то держит тебя, и ты не знаешь, как любовь удержать, ведь это тайна. До свидания сказать, но не буквально. Я хочу прошептать, а кто услышит? Я хочу закричать как можно тише. Моя воля сильна, да кто поверит? Я знаю, слеза, никто не верит. Valera Mayromian yev Anastasia Shahnazaryan. Ye inz mi harsa etakchrum ais sharjuma ov er drel haykes. Dreish metatsel et. Valer natari banem asum. Au yes. Karas sharjuma detek. Vonts a yegel da.
Խնդրեմ, Միքայել, ձեր կարծիքը։ Կան բաներ, որ այնքան ակնհայտ են։ Այսինքն Վալերայի երաժշտականությունը, այսինքն ամբողջ երաժշտությունը, եւ դա երևում է եւ ինքը կարողանում է վարակել։ Եվ գեղեցկություն, որը Էլի ակնհայտ է, էլի ակնհայտ է։ Այս սա է պրոբլեմը, այս սա է աշխարհի պրոբլեմը։ Այո, սա, մենք միշտ սխալներ ենք թույլ տալիս, ընտրում ենք գեղեցկությունը, բայց այս դեպքում ես Վալերային եմ ընտրում։ Լիսինե։ Միանշանակ կարծում եմ, որ Անաստասիան էլ համաձայն կլինի, որ Վալերայի ելույթը ավելի ստացված էր, իհարկե։ Ֆիլմ Շուշան ձեր կարծիքը։ Ես ուզում եմ, որ բոլորը ծափահարեք Անաստասիային իր պոզիտիվ, իր բարի ժպիտի համար, իր օբյեկտիվության համար, որ իսկապես լինելով բեմի մարդ ինքը հասկացա, որ այսօր պիտի խաղի մեջ մնա Վալերան։ Դեռ դա որոշված չէ, որովհետև ինչեր է կատարվում հիմա Հայկոյի սրտում, ես չգիտեմ, Հայկ, խնդրեմ։ Հա, որոշումը ես պետք է կայացնեմ, չէ։ Շուշանը մոռացել էր, գիտեր էլի Վալերան իր թիմից է։ Պաչիստա։ Նազ ջան, քեզ եմ ուզում խոսքս ուղեմ։ Ես շատ ուրախ եմ ընդհանրապես, որ դու կաս մեր կյանքում, դու եկար մեր պրոյեկտ, եկար իմ թիմ։ Ես շատ ուրախ եմ, որ քեզ ճանաչում եմ։ Շատ-շատ ուրախ եմ, որ աշխարհում կա տենց մարդ, որի հետ մենք մտերիմ ենք։ Դու շատ լավն ես, բոլորը քեզ շատ-շատ սիրում են։ Ու պատկերացրու անկախ նրանից, թե դու ինչ ես, անկախ նրանից, թե դու ինչ ես երգում բեմի վրա, ինչ ես անում, բոլորը քեզ ուղղակի շատ սիրում են, բոլորը քեզ հիշում են, այն աղջիկը, Նաստյան եւ այլն։ Այո, այո։ Այնպես որ իմացիր Հայաստանում, հետո էլ որ ասում ես Հայկո, այդ որ ասել էր, այդ բոլորը հիշել էին։ Այդ մի քիչ էլ ձգի երի խնդրում եմ։ Նայս, կհամարես, որ տենց ճիշտ է Վալերան շարունակի։ Վալերա! Վալա! Ծափորություններով ենք ուղեկցում Վալերա Մայրոմյանին դեպի Հայկոյի մոտ։ Անաստասիա, вы красавица. Я просто очарован. И так далее, и так далее. И так далее. Спасибо. Ваше слово. А, я должна сказать. Ну, ахаршат джвара, или? Коронный номер, Хайко! Хайко! Че, чисто азумарта на рестакан целого. Че, из каканец. Ес... Кага же манак? Ես կան եմ Քալձիով, ով ջան։ Մենք պատրաստվում ենք։ Ախա ես այդ խոսքը արդեն պատրաստվել եմ, չգիտեմ, Կարիչն եմ ես, ու ես զգում եմ ամեն ինչը, ու ես շատ ուրախ եմ, ու ես ուզում եմ այդ խոսքը ասեմ, ներողություն։ Ես ուզում եմ, որ ամեն մի մարդ կա հայրենիքը, ու իմ տեղում լինի, այսինքն հասնի այս փուլի իր հայրենիք, ոչ Ուկրաինա, ոչ Ռուսաստան, իր հայրենիք։ Հեյ! Մաստյո, ծավոտան, մերսի քեզ։ Վալերա! Վալեր, ну, мои поздравления. Молодец. Вонцер, Стиви երկելը շատ դժվար է։ Տպավորություն է։ Стиви трудная песня была. Я сам её выбрал себе. Хайко одобрил. Моему большому ему благодарность за это. Язык путается, блин, столько мыслей в голове, честно, вы не понимаете просто. Я хочу поблагодарить всех, на самом деле, кто мне помогал готовиться, не знаю,
Я обычно много говорю, но честно, сейчас у меня столько эмоций в голове, что я не знаю, что сказать. Мне кажется, ты все уже высказал в виде музыки. Было очень круто, на самом деле. Как бы ни скромно не звучало это с моей стороны, но на самом деле было очень круто. Хаястанит зайнов Валера Майрумян нанцав депи гала хамерги пуль.